Եվ այսպես ուշադրություն, ինչպես Քոչարյանը հաղթեց Գյումրիում տեսեք։ Օկնագանի մորկուրի տղուն, հորողբոր աղջիկան, ինչքան լնգ ու լավասկա հավաք է բերել լցրել է կտեղ, ու դու ուզում էիր լինեիր Գյումրու քաղաքապետ։ Բարի ողջույն սիրելի հայրենակիցներ, տեղի ունեցել ինձ համար մի զավեշտալի իրականություն, որի համար երկար ես չեմ պատրաստում լռել եւ այսօր իրերը կկոչեմ իրենց անուններով։ Ուստի խոսքը շարունակելուց առաջ խնդրում եմ բոլորս միասին մեկ մարդու պես բոլոր իմ հետևորդները եւ իմ բոլոր աջակիցները խնդրում եմ հենց այս պահին տարածում ենք այս տեսանյութը, որ ամբողջ աշխարհի հայությունը տեսնի եւ իմանա թե ինչ է տեղի ունեցել Գյումրիում։ Սիրելի հայրենակիցներ, այսօր պարզ է դառնում, որ ընդամենը 4 հոգի անձնավորություն փչացրել եւ խայտարակել են գյումրեցիների անունն ու պատիվը։ Իրականում Գյումրիում ոչ մի կուսակցություն եւ ոչ մի անձ չի ընտրվել Գյումրու քաղաքապետ, քանի որ ոչ մի կուսակցություն եւ ոչ մի անձ չեն հաղթահարել 50%-ի շեմը։ Ուստի ըստ օրենքի մանդատները ավականիները ստանալուց հետո առաջիկա նիստում ընտրելու են քաղաքապետ։ Այս ընտրությունները եղել է բառիս բուն իմաստով խայտարակություն։ Գյումրու ազգաբնակչության թիվը 126,000 է, իսկ ընտրություններին մասնակցել են 26,000 քաղաքացի։ Այսինքն դուրս է գալիս, որ ապակա քաղաքապետը ունենալու է 8-ից 10,000 ձայն, իսկ 8-ից 10,000 ձայն ունեցող քաղաքապետին մենք թույլ չենք տալու, որ դառնա Գյումրու քաղաքապետ։ Այդ մասին կխոսենք մի փոքր ուշ։ Այսօր արտահերթ իմ Գյումրի քաղաքացիական նախաձեռնությունը հրավիրել է նիստ, երեկոյան մենք հավաքվելու ենք եւ կայացնելու ենք մեր որոշումը, թե ինչ ենք անելու մեր հաջորդ քայլերում։ Հիմա խոսքս ուղղում եմ քաղաքացիական պայմանագիր կուսակցության կողմից առաջադրված թեկնածու պարոն Հովհաննես Հարությունյանին։ Հովհաննես, քո արածը քո դուրը եկավ։ Այս ճաշը որ եպեցիր, հիմա ոնց ես ուտելու։ Ես շատ վատ եմ զգում եւ իմ նման հազարավոր գյումրեցիներ, որ Գյումրու պես քաղաքը, Հայաստանի հայրաքաղաքը, մշակույթի մայրաքաղաքը, այն ժողովուրդը, ով ի սկզբանե կանգնել եւ կանգնելու է մինչև վերջ մեր շատ սիրելի վարչապետ Նիկոլ Փաշինյանի կողքին, այսօր Գյումրիում կրում եմ պարտություն։ Ես ուզում եմ, որ դու գոնե դուրս գաս եթեր եւ փորձես ինքդ քեզ արտարացնել, թե ինչի էսպես ստացվեց։ Որոշ մարդիկ իրենց սեփական խաղերով, որոնց թիվը 4-ն է, փորձել են մանիպուլյատիվ ձևերով վարչապետի ագանջը լցնել, որ Հովհաննես Հարությունյանը այն կինոների միջի ուժեղ տղեն է, ով կարող է դառնալ Գյումրու քաղաքապետ։ Ես ուզում եմ մի հարց տալ այդ քարյակին։ Հերիք չէ Նիկոլի անվան տակ փորձեք դիվիդենդներ շահել։ Այդ դուք, որ ազգային ժողովի ժամանակ, որ նույնիսկ 40% հույս չէիք տալիս ձեր համակիրներին, եւ Արտյոմ Թումանյանն էր միայն ասում, որ 68-ից 70% ձայն ենք հավաքելու Շիրակի մարզում, եւ այդպես էլ եղավ։ Ես կրկին ճիշտ դուրս եկա։ Իսկ դուք փորձեցիք այդ երևույթը ուղիղ համեմատականով բերել քաղաքապետի ընտրություններին եւ մտածելով, որ կրկին այդքան ձայն կտանի վարչապետի կամ ավելի ճիշտ քաղաքացիական պայմանագիր կուսակցության կողմից առաջադրված թեկնածուն։ Ես ուզում եմ հարց տալ պարոն Հարությունյանին։ Պարոն Հարությունյան, դուք ինչ շանսեր ունեիք ընտրություններին։ Դուք գոնե
ինքներդ ձեզ հարց եք տվել, առանց վարչապետի դուք քանի տոկոս ձայն եք հավաքելու։ Դուք հավաքել եք մոտավորապես 8000 ձայն, որը եղել է Նիկոլ Փաշինյանի եւ Արտյոմ Թումանյանի համար այդ ձայները։ Դերևս ամիսեր առաջվանից Գյումրու ազգաբնակչության լայն մեծամասնությունը վստահ է եղել եւ իր ձայնը համացանցով թե massայաբար հայտնել է իրենց դիրքորոշումը եւ ցանկացել են քաղաքապետի պաշտոնում տեսնել իրենց մշտապես կողքին կանգնած համաքաղաքացի Արտյոմ Թումանյանին։ Ես երբեք չեմ համարել ճիշտ բարձրաձայնել, որ ժողովուրդը ուզում է տեսնել Արտյոմ Թումանյանին։ Ես ուզեցել եմ, որ ժողովուրդը ինքը բարձրաձայնի եւ այդպես էլ եղել է։ Հիմա ուզում եմ հարցս ուղղել քաղաքացիական պայմանագրի վարչությանը։ Սիրելի ընկերներ, ես գիտեմ, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցության մեջ կան ազնիվ, ճիշտ, հավատարիմ վարչապետին եւ ժողովրդին շատ քաղաքացիներ, բայց չեմ կարող ասել, որ դրանք կազմում են մեծամասնություն։ Եվ հիմի հարցս ուղղում եմ ձեզ, ինչպես եք դուք կայացրել այդ որոշումը, որ Հովհաննես Հարությունյանին առաջադրել եք Գյումրու քաղաքապետի թեկնածու։ Ով է ձեզ համոզել կամ ստիպել, որ Հովհաննես Հարությունյանը կարող է հաղթել Գյումրու քաղաքապետի ընտրություններին առանց վարչապետի աջակցության։ Պարոն Հովհաննես Հարությունյան, դուք 8 ամիս ղեկավարել եք Շիրակի մարզպետի պաշտոնը։ Ես ուզում եմ ձեզ մի հարց տալ. ինչի պիտի ընտրեր ձեզ գյումրեցին։ Դուք 8 ամսվա ընթացքում ոչ մի անգամ, ոչ մի գյումրեցու դուր չբացեցիք։ Ասեմ ավելին, այսօր իմ կողմից շատ սիրելի շիրակցիները, այն գյուղացիները ես բոլորի ցավը տանեմ, որոնց մենք պետք է առաջնահերթ գնահատենք բոլորիցս մեկ քայլ առավել, որովհետև հենց գյուղացին է պահում քաղաքի ժողովրդին։ Այս իրականությունը ոչ մեկ չի կարող ժխտել եւ թաքցնել։ Դուք այդ գյուղացիներին որևէ մի ուշադրություն դարձրեցիք, որպես մարզպետ, որևէ մի գյուղացու դարդով հոգսով ապրեցիք։ Ոչ։ Դուք նույնիսկ չէիք պատասխանում գյուղացիների զանգերին։ Դուք նույնիսկ արհամարում եք ընդունել գյուղացուն, լսել թե ինչ հոգս ուներ գյուղացին։ Հիմա դուք այդքան բանից հետո ուզում եք դառնալ Գյումրու քաղաքապետ։ Իսկ Գյումրիի մասով ասեմ, ինչ ունեք արած դուք Գյումրի քաղաքի համար։ Հովհաննես, որևէ մեկ զինվորի տուն մտած կաս, երբ գերեվարված զինվորի երեխան 30,000 դրամի համար մանկապարտեզից դուրս էին հանել, դուք այդ մասին տեղյակ եք, դուք այդ հարցը լուծեցիք, ինչի պիտի բոլոր քաղաքի եւ գյուղերի հարցերով զանգեն Արտյոմ Թումանյանին եւ խնդրեն հարցի լուծում տալ, եւ Արտյոմ Թումանյանը առանց տրտնջալու բարիստ բուն իմաստով բոլոր 100% հարցերին լուծում է տվել դրական գյուղացու եւ քաղաքացու օգտին։ Ես ուզում եմ հասկանալ մի բան, եւ թող ուզում եմ, որ բոլոր գյումրեցիները եւ ամբողջ աշխարհասփյուր հայերը լսեն սրա մասին։ Հերիք է, որ ես լռեմ։ Երբ 2018 թվականի հեղափոխությունը եղավ, դուք կարող եք ձեզ ցույց տալ մի տեղ, որտեղ դուք եղել եք ժողովրդի կողքին, պարոն Հարությունյան, Շիրակի մարզպետ։ Երբ Արտյոմ Թումանյանը հազարավոր ժողովուրդ հավաքում էր Գյումրու հրապարակը, ի պաշտպանություն մեր հարգարժան վարչապետ Նիկոլ Փաշինյանին, դուք կարող եք ցույց տալ, թե դուք որտեղ եք եղել այդ ժամանակ։ Երբ Արցախից կոչ էին անում զինվորները հավաքագրվեք, եկեք կանգնեք մեր կողքին, դուք որտեղ էիք, պարոն Հարությունյան։ Երբ որ մեր վարչապետի կոչով կոչ արեց, որ ընդամենը 2-3 ժամ հետո հավաքվելու ենք Երևանի Հանրապետության հրապարակում,
Ես հազարավոր ժողովուրդ հավաքեցի հրապարակը, պատրաստվում էինք մեկնել Երևան, հիմի հարցս ուղում եմ բոլոր այդ հազարավոր ժողովրդին, դուք Շիրակի մարզպետին տեսել եք, ձեր կողքին կանգնած։ Ասեմ ավելին, եւ Շիրակի մարզպետը եւ որոշ պատգամավորներ, հայրուրավոր մեքենաները, որը Շարասյունով Գյումրիից մեկնում էին Երևան, ճանապարհի մի հատվածում, Թալինի հատվածում, որոշ պատգամավորներ մեքենայով ներխուժեցին Շարասյան մեջ, հեռախոսները դուրս էին հանում մեքենայից, սելֆի էին անում, բացականչելով, որ Գյումրին գալիս է Երևան կանգնելու վարչապետի կողքին, հեռախոսն անջատելուց հետո դուրս է գալիս Շարասյունից եւ ուղիղ 200 արագությունով մեկն է Երևան, որբիսի իշխանություններին ցույց տան, որ այդ ամեն ինչը իրենք են կազմակերպել։ Իրականում ես ուզում եմ, որ մեր սիրելի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, մեր սիրելի փոխվարչապետ Սուրեն Պապիկյանը լսեն իրականությունը։ Բոլոր ժամանակներում 2018 թվականից հետո ինչ տեղի է ունեցել Գյումրիում, ինչ շարժում տեղի է ունեցել Գյումրիում, ինչ սրիկա սադրիչների գյումրեցիները կանգնեցրել են Վազգեն Մանուկյանների գլխավորությամբ եւ այդպես շարունակ, այդտեղ չեն եղել քաղաքացիական պայմանագիր կուսակցության ոչ մի կուսակցական, ոչ մի ակտիվիստ, ոչ մի պատգամավոր, ոչ մի մարզպետ եւ ոչ մի քաղաքական գործիչ։ Հայտարարում եմ ամենայն պատասխանատվությամբ, եթե կան, թող բերեն մտցնեն իմ եւ ժողովրդի աչքը։ Այսօր դուք, պարոն Հարությունյան, ուզում եք դառնալ Գյումրու քաղաքապետ։ Ես բազմիցս ասել եմ, օդից ընկած մարդ չի կարող լինել գյումրեցիներին քաղաքապետ։ 10,000 ձայն կամ 8,000 ձայն հավաքող անձը չի կարող լինել 126,000 գյումրեցիների քաղաքապետ։ Մենք դա թույլ չենք տալու։ Մեծագույն հարգանք ունենալով իմ կողմից շատ սիրելի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հանդեպ հայտարարում եմ. Պարոն Փաշինյան, բոլոր ժամանակներում քո կուսակցականների մեծամասնությունը ձեզ մշտապես խաբել են։ Թե ինչ է կատարվել Հայաստանի Հանրապետության մարզերում եւ քաղաքներում, դուք սխալ տեղեկություն եք ստացել։ Իրական տեղեկությունները դուք կարող եք ստանալ ցանկացած գյուղացուց եւ քաղաքացուց։ Հիմա ես ուզում եմ հասկանալ, ինչպես են պատասխան տալու այն մարդիկ, ովքեր հարվածել են ձեզ ձեր թիկունքից։ Մեկ առ մեկ պատժելու եմ այդ թիկունքից հարվածողներին։ Ես հիմա որոշ փակագծեր չեմ բացելու, սպասելու եմ իմ գերագույն գլխավոր հրամանատար Նիկոլ Փաշինյանի արձագանքին։ Գյումրեցիները 80% ով չի մասնակցել ընտրություններին, մեծ հիասթափություն ապրած քաղաքապետի թեկնածուի որոշման պահով, զայրացած սպասում են իրենց առաջնորդ Արտյոմ Թումանյանի հրահանգին։ Ես ուզում եմ դիմել իմ համով, հոդով, իմ շատ սիրելի գյումրեցիներին։ Շնորհակալ եմ, որ դուք մտահոգված եք երկրի հարցերով, բայց եւ այնպես խնդրում եմ, որ բոլորդ լինեք զգոն, չանեք ոչ մի սխալ քայլ, ես միևնույն է կանգնելու եմ ձեր կողքին, ինչ որոշում էլ որ դուք ընդունեք, բայց եկեք բոլորս միասին, ինչպես եղել ենք հավատարիմ մեր վարչապետին, այնպես էլ մնալու ենք հավատարիմ եւ սպասելու ենք Նիկոլ Փաշինյանի ուղերձը հենց գյումրեցիներին։ Սիրելի հայրենակիցներ, Գյումրին դերևս չունի քաղաքապետ։ Մենք ամեն ինչ անելու ենք, որ իրական Գյումրու քաղաքապետը լինի գոնե Գյումրի քաղաքի ոչ ավել եւ ոչ պակաս 50 եւ ավել հազար քաղաքացիների կողմից գոնե։ Ուստի մենք մտածել ենք մեր քայլերի մասին եւ մշտապես բոլոր իմ հարցազրույցների ժամանակ ասել եմ, որ Գյումրին
առանձնահատուկ քաղաք եւ ժողովուրդ է Հայաստանի Հանրապետության տարածքում եւ գյումրեցին ինքն է որոշում իր քաղաքապետին։ Սիրելի հայրենակիցներ, երբ դուք բոլորդ ինձ հորդորում էիք, որ պարոն Թումանյան, մենք ձեզ խնդրում ենք եւ ուզում ենք տեսնել մեր ժողովրդի տարդուցավով հոգածող որպես մարդ քաղաքապետի պաշտոնին։ Եվ ես ձեզ մշտապես պատասխանել եմ, սիրելի հայրենակիցներ, քանի որ այս ընտրությունները կուսակցական ընտրություններ են եւ որոշումները կայացվում է կուսակցական վարչություններում, ուստի եթե քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը կամ վարչապետը առաջադրի Արտյոմ Թումանյանին, ապա Արտյոմ Թումանյանը ինչքան էլ որ միգուցե իր սրտով չլինի, բայց պատրաստ է իրեն կեղեկելով, իրեն հալածելով կանգնել եւ պաշտպանել իրեն ժողովրդին, մասնավորապես իմ գյումրեցիներին եւ ինչու՞ չէ նաեւ իմ շիրակցիներին, որոնց շատ սիրում եմ ես։ Իսկ հիմա դուրս է գալիս, որ այսօր այն քաղաքը, ով գրեթե 70% այն Շիրակի մարզը 70% ձայն տված ժողովրդի կողմից վարչապետի ընտրած թեկնածուին տալիս են ընդամենը 28%, այն էլ 26,000 ընտրողների միջից։ Սա խայտարակություն է։ Խոսքս ուղղում եմ նախկին առողջապահության նախարար Արսեն Թորոսյանին։ Պարոն Թորոսյան, դուք մտածում եք, որ դուք այնքան ուժեղ տղա եք, որ կարող եք գալ Գյումրիում եւ հարց լուծել այստեղ։ Քաղաքացիական պայմանագիրը կարող էր եւս մի քանի տոկոս ավել ձայն տանել, բայց չեն տվել զուտ մի պարզ պատճառով, որ դուք եք եղել այստեղի շտաբը համակարգող, որովհետեւ գյումրեցիները ձեզ չեն սիրում։ Գորիսում Ավինյան, Գյումրիում ուրեմն Արսեն Թորոսյան, ես չեմ հասկանում, այս քաղաքի բնակիչներին լրիվ հիմարի տեղ եք դուք դրել, կամ հələ մի հատ նայեք ձեր կենսագրությունն ու գյումրեցիների կենսագրությունը, եք դուք ով եք տարել, որ գալիս եք եւ գյումրեցիների ուրեմն նուրբ նեղ լարերի վրան սկսում եք նվագել, այն ժողովրդի, ովքեր տարիներ շարունակ տառապել, չարչարվել են, ապրել են տնագներում, մահերն աչքերի առաջ ապրել են, դուք այդ ժողովրդին այսօր ուզում եք բան թելադրեք, քո հետի պատգամավորների հետ որոշ, քո քարյակով ուզեցել ես դու Գյումրիում հեղաշրջում կատարես, ես կոչ եմ անում բոլոր այն կուսակցականներին, ովքեր առաջադրել են Հովհաննես Հարությունյանի թեկնածությունը, հələ եկեք Գյումրի, ես ձեզ հետ միասին երկու օր գնանք մնանք տնագներում ապրող գյումրեցիների հետ, հələ տեսնենք դուք այդքան կաք, որ կարողանաք դիմանալ, հələ դուք կաք այդքան, որ ձեր աչքով տեսնեք, թե ինչ է կատարվում տնագներում ապրող ժողովրդի հետ, որ մանկահասակ 3-4 տարեկան երեխաների թաթիկը սառում է նույնիսկ տնակում ապրելու ժամանակ ձմռան ամիսներին։ Դուք պատկերացրել եք այդ փաստը։ Եվ եկել եք օտից ուզում եք գյումրեցիներին բան թելադրեք, ես թույլ չեմ տա։ Ես ժողովրդին կոչ եմ անում, իմ սիրելի հայրենակիցներ, օրերս կսպասենք զարգացումների։ Եթե հանգարց զարգացումները տեղի չունեցավ իշա գյումրեցիների, ուրեմն Գյումրին ոտքի է կանգնելու։ Ոտքի է կանգնելու, քաղաքապետարանի շենք ոչ մեկ չի մտնելու։ Ուզում եմ կոչ անել իմ կողմից մշտապես հարգված եւ սիրված վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ փոխվարչապետ Սուրեն Պապիկյանին։ Հարգելիներս, իրականում ձեր անվան տակ ստեղ մարդիկ ելույթներ են ունենում, ձեր անվան տակ
Հավաքում են խմբեր եւ ասում են, որ բոլոր որոշումները կայացնում է Գերագույն գլխավոր հրամանատարը։ Բոլոր որոշումները կայացվում է վերևներում։ Այնինչ ես վստահ եմ, որ վարչապետ Փաշինյանը այս հարցում չկա։ Նա չի որոշել Գյումրու թեկնածուի հարցը։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության այն էլ 20%-ի թեթև ձեռքով է կայացվել այս որոշումը։ 80%-ը դեմ են եղել։ Ես ամեն ինչից տեղյակ եմ։ Անուններ չեմ տալու, ովքեր են դեմ եղել, ովքեր ինչ են ասել, բայց օրերս դա էլ կասեմ, կբարձրաձայնեմ եւ կբացեմ բոլորի խաղաքարտերը։ Պարոն Փաշինյան, դուք այն մարդկանց, ովքեր խայտարակել են գյումրեցիների անունը, որ իբրև իրենց սիրելի վարչապետ Նիկոլ Փաշինյանի դրած թեկնածուն Գյումրիում պարտվել է։ Նիկոլ Փաշինյանի ժողովուրդը ընտրություններին չի մասնակցել, մի պարզ պատճառով, որ չի ճանաչել Հովհաննես Հարությունյանին։ Բազմիցս ասել են, որ ազգային ժողովի ընտրությունները շատ տարբերվում է դիմ ընտրություններից, որովհետև մշտապես եղել եւ լինելու է դեռ երկար տարիներ այն գաղափարը, որ մարդիկ ընտրում են մարդուն, ում ճանաչում են, ում արած գործը տեսել են, ում հետ շփվել են, ով ժողովրդի համար եղել է հասանելի։ Իսկ ընդամենը 8 ամիս առաջ Գյումրի վերադարձած երբեմնի Շիրակի մարզի գյուղերում ծնված մեծացած ազնվորությունը, ով գյումրեցիներին չի ճանաչում, ում գյումրեցիները չեն ճանաչում, ես չեմ ասում նա վատ անձնավորություն է, բայց ամեն դեպքում նրա արած գործերը երբեք ոչ տեսել են, ոչ լսել են։ Ուստի նման թեկնածու չէր կարա հաղթեր եւ առավել եւս լինել Գյումրու քաղաքապետ։ Ես ուզում եմ վարչապետին եւ փոխվարչապետին մի հարց ուղղել։ Իմ շատ սիրելի հայորդիներ, արդյոք դուք տեղյակ եք քաղաքացիական պայմանագիր կուսակցության թիմ ընտրությունների ավականու ցուցակների անձանց մասին։ Դուք գիտեք ովքեր են նրանք։ Դուք հարցրել եք երբևիցե շտաբին, համակարգողին կամ թեկնածուին, թե ովքեր են ձեր 41 ավականի թեկնածուները։ Ես ձեզ ասեմ, այդ թեկնածուների միջից մոտավորապես 30%-ին ճանաչում եմ, ես լինելով գյումրեցի։ Ճանաչում եմ, նույնիսկ հարգանքով եմ վերաբերում, որտեղ կան մեջները խելացի, անկախ են բանից բան ունեն արած այս քաղաքի համար թե չէ, բայց կան նման մարդիկ, ում ես գնահատում եմ։ Բայց մնացած 25 հոգուն ես չեմ ճանաչում։ Չեմ էլ ուզում ճանաչել, ով է որոշել, թե ով է լինելու երկրորդ համար, երրորդ համար, չորրորդ համար եւ այդպես շարունակ։ Այդ որոշողը ով է եղել։ Ով է այդ որոշողին այդքան իրավունք տվել, որ իրանց օգնագանի մորքուրի տղուն, հորողբոր աղջիկան, ինչքան լնգ ու լավասկա հավաք է բերել լցրել է գտեղ։ Կրկնում եմ, խոսքս չի վերաբերվում են մարդկանց, ովքեր լավն են, ովքեր ճիշտ մարդիկ են։ Բայց որոշումը իրականում սխալ է եղել։ Այ հենց դա է եղել պատճառը, որ քաղաքացիական պայմանագիրը պարտվեց Բալասանյան դաշինքին։ Բայց նորից եմ կրկնում, 80% գյումրեցիները չեն մասնակցել ընտրություններին եւ չեն մասնակցել հենց միտումնավոր, որովհետեւ իրենց հանրային ձայնը չեն լսել երկրի իշխանությունները։ Իսկ պարոն վարչապետին մանիպուլատիվ ձևով մեջքից հարվածելը ես առնվազն գնահատում եմ սրիկայություն եւ այդ սրիկաները պատասխան են տալու։ Պարոն վարչապետ, կամ իրանք, կամ քո սիրելի գյումրեցիները։ Այսպես են ինձ հայտնել բազմահազարավոր գյումրեցիներ։ Նրանք պատժվելու են այս ճղճիմ եւ էժանագին ներկայացումը խաղալու համար։ Ես լավ գիտեմ, որ պարոն Փաշինյան, դուք ազնիվ եք,
Դուք լավն եք, դուք իրոք ժողովրդի խոնարհ ծառան եք։ Մենք գյումրեցիներիս 70%-ը դա գիտակցում եւ հասկանում են։ Բայց թե ինչի 70%-ը գյումրեցիների 80%-ը չմասնակցեցին ընտրություններին, դա թողնում եմ ձեզ հետևություն անելու։ Կամ ես ուզում եմ հարցս ուղղել կրկին թեկնածու այլևս նախկին Հովհաննես Հարությունյանին։ Պարոն Հարությունյան, Շիրակի մարզում եղել են 62 գերեվարված իմ հերոս աղբերներս։ Դուք որևիցե մեկի դուռը բացելն ես մտել եք։ Հերու չեմ կնում, Ազատան համայնքը, որտեղ վարչապետը հավաքել է 70% ձայն։ 6 գերեվարվածներ կան եղել են Ազատան համայնքում, որից բարեբախտաբար Աստծո օրհնանքով 3-ը վերադարձել են եւ 3-ը դերևս չեն վերադարձել։ Դուք Ազատան համայնքի 70% ձայն տված ժողովրդի գերեվարվածների որևիցե մեկի տուն մտած կաս, երեխային գրգած կաս, ու դու ուզում էիր լինել Գյումրու քաղաքապետ։ Յուրաքանչյուր մարդ, ով ինչ արել է իր ժողովրդին, լավ թե վատ, Աստծանից պատժվելու է, Աստծո կողմից գտնելու է։ Ինչ արել է ինքը, թող Աստված իրա դեմ բերի։ Իսկ հիմա կոչս ուղում եմ իմ շատ սիրելի, իմ ամենաթանկ համակարգացիներին եւ Շիրակի մարզի ողջ ազգաբնակչությանը։ Ես ձեր դուխով ու թասիբով ցավը տանեմ։ Ես լինելու եմ ձեր կողքին, ինչ որոշում ել որ դուք կայացնեք։ Ինչ հարց ունեք, զանգեք, բարձրաձայնեք ինձ։ Ձեր կողքը կանգնած եմ։ Իսկ ինչ մնում է իմ հայրաքաղաքի ազգաբնակչության մտահոգություններին, թե վերջապես ով է լինելու Գյումրու քաղաքապետը, դա դեռ որոշված չէ ու կարծում եմ, որ դա որոշվելու է նորովի եւ Գյումրին ունենալու է 75% ձայն ստացած քաղաքապետ։ Սիրում եմ բոլորիդ, ներողություն եմ խնդրում վրդովանքիս համար, ուստի 2 գիշեր չեմ կարողացել քնել եւ սպասում ենք այսօր վաղը նոր իրադարձությունների, որպեսզի մենք կարողանանք հասկանանք որն է լինելու հաջորդիվ մեր քայլերը։ Սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ։ Ձեր խոնարհ ծառա Արտյոմ Թումանյան։ Գյումրիում շուտով քաղաքապետ եք ընտրելու։ Հա, ընտրել եմ արդեն։ Հա, մենք գյումրեցի չենք, ոչ մեկ էլ չենք ճանաչում։ Ուզում ենք գյումրեցու կարծիքը լսել։ Ո՞ւմ եք ուզում նորից քաղաքապետ տեսնել։ Կամ նորին ընտրել։ Ինչ եք կարծում։ Արտյոմ Թումանյանին։ Արտյոմ Թումանյանը։ Ինչ եք ուզում որ Արտյոմ Թումանյանը։ Որտեղ լավ տեղ է։ Ոայ ես նոր ցավը տանեմ անչափ սրտանց կողջունեմ իրանց սրտանց ես ոչ մի բան չգիտեմ ինչ մնաց Արտյոմ Թումանյանին ես նոր ցավը տանեմ ուրեցիներն էլ իրան են սիրում միակ գնացում որ տեսնում եմ Արտյոմ Թումանյանն է միակ մարդն է որ ժողովրդի համար լավ բարեգործություններ է անում արել է իրան եմ տեսնում քաղաքապետի պաշտոնում ինքը լավ մարդ է ժողովրդին հասնող օգնող Գյումրի քաղաքում ուրեմն քաղաքապետի տեխնատուի դուք տեղակ եք տեսնում։ Իսկ որպես գյումրեցիներ ում եք տեսնում այդ պաշտոնում։ Հա, Լենագանցի։ Հա։ Լենագայինը պես մարդ չեն տեսնի, ես բայտ է, գանալի բարեսան։ Այնուամենայնիվ երևի կամ մարզպետը կամ արժույթի։ Ամենայնիվս դրական կարծիք կա։ Արտյոմ Թումանյանին բոլորն են երուստապեսիսյան դիգում գրտված ապավականի։ Ես էլ ոչ մեկի չեմ վստահում։ Ժողովրդի մեծամասնության կարծիքը հասկանան։ Ես որ իմ կարծիքը չհայտնեմ։ Դուք տեսնում եք ինքը որ հաղորդում է վարում։ Նրա ամեն մի բառը գրագետ, իր սրտացավ։ Ես որ չհատայնեմ, դուք էլ եք զգում, յուրաքանչյուրն էլ զգում, մեկից կարծիքը ճիշտ է, կարծիքը մեծ նշանակություն ունի, շատ մեծ, ջիգարով, գրագետ, բավականորեն Հետո ջիգարով խոսում ենք եկել ենք Երևան քաղաքից, մի քանի հարց ենք ուզում ձեզ
կան։ Թույլ կտակ։ Ուրեմն առաջինը ուզում ենք ճշտել ժողովրդի կարծիքը։ Կարծեմ Թումանյանի կողմն է։ Պատերազմի մասնակիցներին, զինվորներին ամեն տարի իշխան ես տեղյակ եմ, որովհետև տեսել եմ զինվորները ուղարկել եմ մի շաբաթ իշխանին եմ, սեքտոր հանդիսանալու, հանդիսան բայր։ Թող լավ ղեկավարի լավ չճան։ Ժողովրդի քաղաքի մասին մտածել։ Ինչի՞։ Թեմը չի, ինչի՞։ Ճայլներ ուշել որ այսպես բարբներ։ Մակուրան արած մարդիկ ոչ բաղում կողմած են, ոչ ուսանող։ Որպես լավ տղա, լավ մարդ։ Սիրո ազգանունի իրանց արկ, իրա պատիվը պահող, կարևոր է, իրա պատիվը ունաստացի արդեն ժամանակություն։ Այդ ընտրությունների ժամակորսով Նիկոլից հեռացել էին, Արտեմ Թումանյանը ընդհակառակ մոտեցել էր, որ Նիկոլ Փաշինյանի թիմից էր։ Ինքը կզգար, որ Նիկոլը եթե ընտրվի, մեր ժողովրդի վիճակը շատ լավ կլինի։ Ինքն է թող եղնի քաղաքապետ, թող քաղաքի վիճակը լավ եղնի, ժողովրդի վիճակը լավ եղնի, ժողովուրդը լավ ապրեն, որ մյուս ընտրություններին արդեն իրանք գիտենան, թե ելուն կընտրեն։ Այն մյուս թիմերից heç մարդու ես չէի ցանկանա ընտրեի։